դի բարևձեզով հոն գնմես մի քիչ մտքս ուրիշ լինի է լավեր ես հատած մի քիչ դանդաղի մաս հայկական սերիալի պես չէ մի ռոպե հիշում եմ արդեն էլի ոչ ոչ սա չանեմ հիմա պիտի մեկ հետ գնադալ հա հա այո պրես կորցնի կորցնի հա ակրաբ ես բահերը չեք տնում էլի շնորհակալություն այսօր եթերում եմ ես սկսեց բարևձեզ այսօր եկածեմ ցեզի առակմը պատմելու Ակրավ մխեց կետին փռնեց եւ թարեցավ ծարիմը վրա։ Խեցկետին ուզեց ազատիլ ակրավին գդուցել եւ ըսա։ Ոսկի հարիվ ակրավ դադիկ, ով է մեզ ամենեն աղտոտը։ Ակրավը սեղմեց գդուցն ու գրգրաց։ Թուն։ Ոսկի հարիվ ակրավ դադիկ, ով է մեզ ամենեն սիրունիը։ Ակրավը փացավ գդուցն ու գրգրաց։ Ես։ Գդուցը փանալու մեզ, խեցկետինը ինգավ չուրը եւ ազատեցավ ակրավը։ Արագը մեզի գսորվեցնե, որ երբ որ մեր մասին ինչ-որ քննադատական բան գսեն, մենք չենք ընդուներ։ Իսկ երբ որ մեկ լավ բան գսեն, անվերաբահորեն կվստահենք ու հաճախ կգործնենք մեր հնարավորությունները։